Fortunal Ormarzain հարցանգերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից ծննդամթերք են ստացել կամավորների ընտանիքները, իսկ սահմանին ընկած զինվորների ընտանիքներին Կարապետյանների ընտանիքը հատկացրել է $2000 համարժեք դրամ։ Զոհվածների ընտանիքները $1000 համարժեք դրամ էլ կստանան Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կողմից։ Այս օրերին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար Արտակ Ճաղարյանը շրջում է հանրապետության մարզերում զոհվածների հարազատների հետ հանդիպում, փոխանցում Կարապետյանի աջակցությունն ու ցավակցությունը։ Բոլոր մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզից շուրջ 200 կամավոր է մեկնել Արցախ հայրենիքի պաշտպանության գործին միանալու նպատակով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից ծննդամթերք հատկացվեց բոլոր կամավորների ընտանիքներին։ Նախաձեռնության նպատակը պարզ է, ստացվում է, որ այսպես ասած տան տղամարդը սահմանին գտնվելով ի վիճակի չէ նաև տան հոգսերը հոգալու, սա կնպաստի, որ կամավորները ավելի հանգիստ լինեն մինչև իրենց վերադարձը, տան կանայք խնդիրներ չեն ունենա, ասում է Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարը։ Ըստ էության, այդ ընտանիքների հիմնական կամ միակ կերակրողը, աշխատող ձեռքը մեկնել է պաշտպանելու հայրենիքը։ Ուստի առաջանում է տրամաբանական անհրաժեշտություն լինել այդ ընտանիքների կողքին։ Լոռու մարզի երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանիսյանը սահման մեկնած բոլոր կամավորներին անձամբ է ճանաչում, ինքն է ճանապարհել, ասում են, նրանց մեծ մասը իրենց ընտանիքների միակ աշխատողներն էին, ուստի սննդամթերքի հատկացումը օրակարգային խնդիր էր, քանի դեռ կամավորները վտանգելով իրենց կյանքը հայրենիքն են պաշտպանում։ Նրանց խիստ անհրաժեշտ է, ոչ թե անհրաժեշտ, այլ խիստ անհրաժեշտ։ Տիգին Շահնազարյանի ամուսինը Արցախյան շարժման ժամանակ է զոհվել, հիմա երբ նորից հայրենիքը պաշտպանելու անհրաժեշտություն կա, հոր գործը շարունակելու է գնացել Շահնազարյանների որդին, ով տան միակ աշխատողն է։ Մայրը այս մասին հպարտությամբ է պատմում, բայց եւ խոստովանում է, առանց եկամտի աղբյուրի դժվարանում էին, Կարեն Կարապետյանի աջակցությունը ժամանակին էր։ Մեր թիկունքին կանգնած են թե կռվի դաշտում, թե Հայաստանում, որտեղ լինեն։ Ես թոշակառու եմ, ունի 3 հատ թորնիկ տանը։ Մեր տունը իմ ամուսինն է աշխատում, պահում է, այս պահին շատ դժվար է։ Մինչ ծննդամթերքեր հատկացվում կամավորների ընտանիքներին, ընթացքի մեջ էր մեկ այլ նախաձեռնություն եւս այս օրերին Կարեն եւ Սամվել Կարապետյանների կողմից աջակցություն են ստանում նաեւ սահմանին ընկած զինվորների եւ քաղաքացիական զոհերի ընտանիքները։ 97 զոհ յուրաքանչյուրի ընտանիքին $2000 համարժեք դրամ։ Գևորքյան Գարեգինը Աքորի համայնքից է, որդին Գևորքը օրեր առաջ է զոհվել, Կարապետյանների ցավակցությունն ու օժանդակությունը փոխանցող հյուրերին հերոսի հայրը վստահեցնում է, առաջին իսկ անհրաժեշտության դեպքում պետք է սահման մեկնի, որդու կիսատ գործը շարունակելու։ Ունեմ 2 որդի, իրար հետ գնանք մեր երեխու կիսատ գործը վերջացնենք։ Կարապետյանների ընտանիքի կողմից հատկացվող գումարի բաշխումը կավարտվի առաջիկա օրերին, մինչ այդ բոլոր զոհվածների ընտանիքները $1000 համարժեք դրամ էլ կստանան Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունից։ Ֆորտունայի ուղիղ եթերում մոլորակը շարունակվում է։ Եվ այսպես Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը խորհրդակցություն է անցկացրել Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանների համայնքապետերի մասնակցությամբ, վերջիններս քննարկել են օրակարգային մի շարք հարցեր, առաջին տեղում սեփական եկամուտների հավաքագրումն է։ Մանրամասներով Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզպետանի աշխատակազմի վարչությունների եւ բաժիների պատասխանատու աշխատակիցների ուղեկցությամբ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը խորհրդակցություններ անցկացրեց Տաշիր եւ Ստեփանավան քաղաքներում։ Խորհրդակցություններին մասնակցում էին տարածաշրջանների համայնքների ղեկավարները։ Սեփական եկամուտների հավաքագրման այս տարվա 4 ամսվա ցուցանիշներն օրակարգի առաջին հարցներ։ Տիգրան Բադոյանը հորդորեց հատկապես լուրջ ուշադրություն դարձնել հարկերի հավաքագրմանը, յուրաքանչյուր ամիս ապահովել ոչ պակաս քան 100% հավաքագրում։ Համայնքներում հիմնական խնդիրները հավաքագրման հետ կապված հողի եւ հողի գույքի վարձակալության հարկատեսակներին է վերաբերում։ Կան առանձին համայնքներ, որտեղ այդ
հավաքագրման պրոցեսը կրում է քրոնիկ բնույթ եւ փորձում ենք համայնքի ղեկավարների հետ քննարկել եւ վերհանել այն խնդիրները, որոնք վերաբերում են հավաքագրման գործընթացին եւ հնարավորության սահմաններում դրանք լուծելի դարձնել։ Գյուղատնտեսական աշխատանքներին եւ մարզիկյուղացիական տնտեսություններին պետական աջակցության մատչելի գներով տրված ազոտական պարտայնութի բաշխմանը, գումարների հավաքագրմանը, զորահավաքային աշխատանքներին առնչվող մի շարք այլ հարցեր եւս օրակարգային էին։ Վերանշված հարցերը քննարկվեցին ինչպես Ստեփանավանի, այնպես էլ Տաշիի դատաշրջանի համայնքների մասնակցությամբ։ Անահիտ Կապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Ստեփանավան, Տաշիր։Փոխմարզպետ Տիգրան Բադոյանը ներկա է գտնվել նաև Ստեփանավարի մշակույթի և ժամանցի կենտրոնում կազմակերպված միջոցառմանը, վերջինս մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից մի շարք անձանց շնորհավորագրերով է պարգևատրել։ Վաչե Մատինյանն է շարունակում։ Երևանի Կոստանդին Մարանջանի անվան երաժշտական դպրոցի համերգային դալիճում կայացավ Art Music Արվեստի հանրապետական 7-րդ մրցույթ փառատոնը։ Փառատոնին մասնակցեցին Հայաստանի բոլոր մարզերից 600-ից ավելի երեխա, որոնցից 300-ը դարձան մրցանակակիր։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում հավաքվել էին մարզի բոլոր մասնակիցները, վերջիններիս համար կազմակերպվել էր միջոցառում, որի ընթացքում Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի կողմից մասնակից բոլոր մշակութային կենտրոնների սաները պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Միջոցառմանը ներկա էր նաև Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ով մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից շնորհակալագիր հանձնեց Ստեփանավանի արվեստի դպրոցի տնօրենի պաշտոնից վաստակած հանգստի անցած Ամալիա Բարսեղյանին։ Մարզպետի կողմից շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև մրցույթին մասնակցող մշակութային կենտրոնները։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյանի կողմից էլ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնը, արվեստի դպրոցը, Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան և Կոմիտասի անվան արվեստի դպրոցները, Շահումյան համայնքի մարզամշակութային համալիրն ու Թումանյանի մանկական արվեստի դպրոցը մարզի պատիվը բարձր պահելու համար պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Art Music Արվեստի 8-րդ մրցույթ փառատոնը կկայանա 2017-ի մարտին, հայտերի ընդունման վերջնաժամկետն է 2016 թվականի դեկտեմբերի 1-ը։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Գյուլզացյան, Մոլորակ, Ստեփանավան։ Այլ թեմա, պետությունն ընդլայնելու է զոհված և վիրավոր զինծառայողների ընտանիքներին ցուցաբերվող աջակցությունը կառավարության հերթական նախաձեռնության մասին առավել հանգամանալից առաջարկվող տեսանյութում։ Վիրավորվել եմ ամսի 2-ի գիշերը, առավոտյան էլ ավելի ճիշտ։ Ժամը 4:30-ից 5-ի սահմանում էլ։ Ծառայում էր Ջաբրայելում, արդեն 16 ամսվա ծառայող էլ։ Քառորյա պատերազմի հերոսներից մեկն է Արմանը, ընդամենը 19 տարեկան։ Անդամահատված ոտքը սավանի տակ թաքցրած պատանեկան 60 միամից ժպիտով։ Օրական բյուրավոր հաղորդագրություններ է ստանում ծանոթ անծանոթ հայրենակիցներից աշխարի տարբեր ծայրերից, կոչ մաղթանքներով, որ շուտ ապաքինվի քաջ տղան ու որ շուտ ապաքինվեն նրան բաղդակից բոլոր քաջորդիները։
Խոստովանում է, անծանոթ աղջիկներից էլ շատ նամակներ է ստանում, բայց չի գաղտնազերծում, դե անձնական բնույթի նամակներ է, ոտքի եմ կանգնելու, մի քիչ կհանգստանամ, հետո մասնագիտություն կընտրեմ, կսովորեմ, էլի շատ բաներ եմ պլանավորում, ապագայի ծրագրերով է կիսվում Արմանը, մենակ թե շուտ ոտքի կանգնեմ։ Արդեն կա պայմանավորություն մասնագետը տեղում եկել, զննել է 3 զինծառայողի, որոնց վերջույթների ամպուտացիաներ են, բուժում եմ մեր դավաճի դեպքում տեղափոխվում պրոտեզավորման կենտրոն եւ այդ հարցը կլուծի պրոտեզավորման հարցը։ Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում այսօր 51 վիրավոր է բուժվում, նրանցից 3-ը երկրապահ կամավորական միության անդամներ են։ Հիվանդանոց են տեղափոխվել բազմաօրգանական բեկորային տարբեր աստիճանի վնասվածքներով։ Բուժանձնակազմը ամբողջ այս ընթացքում աշխատել են մի համուր 1-1-ին փոխհամագործակցելով։ Եվ փարկաստու ստացվել է, որ մենք այդքան վիրավորների մեջ չունենք ոչ մի մահվան դեպք, կան դեռևս իհարկե ծանր հիվանդներ վերակենդանացման բաժանմունքում, սակայն դրական դինամիկա է, և հուսով ենք, որ մոտակա ժամանակ նույնպես կտեղափոխվեն բաժանմունքներ համապատասխան։ Տասնյակ կյանքեր, 100-ից ավելի վիրավորներ, ապրիլյան քառորիա պատերազմը ցնցեց ողջ ազգին, անամոք վերքեր թողեց հարյուրավոր ընտանիքներում։ Պարզ մարդկային սրտաբուխ կարեկցանքի և արյան կանչով միաբուր դարձած համայն հայությունը ոտքի կանգնեց, թիկունք կանգնեց հայ զինվորին, ով ինչպես կարող է։ Սոցիալական ցանցերում այս պահին էլ գերիշխում են զոհված կամ վիրավոր ընտանիքներին նեցուկ լինելու կոչերը և բարեբախտաբար ոչ անպատասխան։ Իսկ ինչ սոցիալական երաշխիքներ են օրենսդրորեն ամրագրված հայրենիքի պաշտպանության մարտական գործողությունների կամ ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված կամ հաշմանդամ դարձած զինծառայողների համար։ Մինչև վերջերս պետական աջակցության ծրագրերի հասցեատերերը 3 գերատեսչություններ էին՝ պաշտպանության, առողջապահության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունները։ Կառավարության նախորդ նիստի ժամանակ վարչապետի որոշմամբ նրանց միացավ նաև էկոնոմիկայի նախարարությունը կոնկրետ հանձնարարականով՝ մշակել և սեղմ ժամկետներում ներկայացնել համապարփակ առաջարկ մարտական գործողությունների հետևանքով զոհված անձանց ընտանիքների համար կայուն եկամտի աղբյուր ստեղծելու նպատակով, նշելով նաև ֆինանսավորման աղբյուրները։ Հատուկ այս նպատակով ստեղծված աշխատանքային խումբն առայժմ ուսումնասիրությունների փուլում է, որոշ փոփոխություններ սակայն արդեն իսկ ուրվագծվում են։ Ամենայն հավանականությամբ սոցիալական ապահովության ծրագրերում կընդգրկվեն նաև ապրիլյան մարտերի ժամանակ զոհված կամ հաշմանդամ դարձած կամավորականների ընտանիքները, և սոցիալական պաշտպանության համակարգի տեսանկյունից տարբերություններ չեն լինի զոհված կամավորականի և զոհված ինձարայողի ընտանիքների միջև։ Մեր գործիքները երկուսն են, դա կենսաթոշակն է, որ տրվում է զինվորական ծառայության, և պարգևավճարը, որ դարձյալ զինծառայության կենսաթոշակի իրավունք ունեցող անձանց տրվում է, իսկ տրվում է նաև նրանց ընտանիքի անդամներին։ Սպայական անձնակազմի անդամների ամսական կենսաթոշակները ըստ հաշմանդամության 3 կարգի համապատասխանաբար կազմում են 54,000, 50,000 և 35,000-ական դրամ։ Բացի հաշմանդամության կենսաթոշակներից պետությունը նրանց ամեն ամիս հատկացնում է նաև պարգևավճարներ, համապատասխանաբար 55,000, 48,000 և 36,000-ական դրամ։ Պարտադիր զինվորական ծառայության ընթացքում հաշմանդամություն ստացած զինծառայողների համար սահմանված կենսաթոշակները կազմում են առաջին կարգի դեպքում 36,000, երկրորդի համար 26,000, երրորդ խմբի հաշմանդամության խմբում ընդգրկվածների համար էլ 18,000 դրամ։ Հաշմանդամության կենսաթոշակներին համապատասխանաբար գումարվում են պարգևավճարները 55,000, 48,000 և 36,000-ական դրամի չափով։ Զոհված ինձարայողների ընտանիքի անդամներին տրամադրվող սոցիալական երաշխիքները տարբերակվում են արդեն ըստ նրա ընտանիքի անդամների քանակի, տարիքի։ Կենսաթոշակ տրվում են և անչափահաս երեխայի մինչև 18 տարեկանը, եթե կսովորի ստացիոնար առկա ուսուցմամբ նաև մինչև 23 տարեկանը, այս երեխային տրվում է ծնողին, տրվում է ամուսնուն, եթե նրանք արդեն կենսաթոշակի տարիքի են կամ հաշմանդամ են ճանաչված։ Տրվում են մինչև 14 տարեկան երեխայի խնամքը իրականացնող անձին, կլինի ամուսինը, գուցե տատիկ, պապիկը։ Զոհված ինձարայողների հուղարկավորության և դրա հետ կապված մյուս ծախսերը 2,100,000 դրամի սահմաններում հոգում է պետությունը, զոհվածի ընտանիքին տրամադրվում է ևս 2,000,000 դրամ միանվագ։ Պաշտպանության նախարարությունը նաև երաշխավորում է զոհվածների ընտանիքների անդամների անվճար բուժօգնության և բնակարանի կարիք ունեցող ընտանիքների անվճար բնակարան ստանալու իրավունքը։ Զինծառայողների և նրանց հավասարեցված անձանց բժշկական օգնությունն ու սպասարկումը իրականացվում է ամբողջությամբ անվճար, պետական աջակցության մասնաբաժինը փոքրինչ այլ է հետևյալ խմբերում։ Արդեն մի մասը հավասարեցած անձինք, մարտական գործողությունների մասնակիցները, ընտանիքի անդամներ 50%
պետության մասնակցության չափով է աջակցվում բարձրագույն նորագույն տեխնոլոգիաներով իրականացվող բժշկական օգնությունը, իսկ ուղղակի վիրահատական միջամտությունների թերապևտիկ բուժումը նույնպես պետական պատվերի սահմաններում է։ Վերջերս պետպատվերի հիմնական փաստաթղթում կարևոր փոփոխություն է կատարվել, տեղեկացնում է զրուցակիցս։ Բժշկագիտական փորձաքննության հանձնաժողովը հաճախ էր դիմումներ ստանում նախկին զինծառայողներից, ովքեր ծառայության տարիներին համեմատաբար թեթև վնասվածքներ են ստացել, հիվանդություններ ձեռք բերել, բայց դրանք որպես հաշմանդամություն չեն որակվել։ Այժմ նրանք նույնպես ընդգրկվել են բուժ սպասարկման արտոնյալ իրավունքից օգտվողների ցանկում, այդպիսիք քիչ չեն, 150-ից ավելի։ Մոլորակում այս ժամին այսքանը, գլխավոր թողարկմամբ կհանդիպենք 20:55-ին, առայժմ շարունակեք դիտել Ֆորտունան։